Ճիշտ ասած, երկրագնդի վրա երևի թե չկա մի ազգ, որ ինքն իր ցեղական ազգային արժեքները չգերագնահատի մյուսներից։ Մենք էլ բացառություն չենք կազմում, հարգելի բարեկամներ, թեև եթե այդ տեսակետից դիտարկելու լինենք, կպարզվի, որ մենք հայերս մի քիչ ավելի շատ ենք, այսպես ասենք, գլուխ գովում, քան մյուսները։ Երբեմն էլ ի հայտ են գալիս որոշ գիտունիկներ, ովքեր սկսում են ապացուցել, որ ամենաառաջին ժողովուրդը եղել են հայերը, որ ամբողջ մոլորակի բանական էակները հայերից են առաջացել, այդ դեպքում իհարկե շատ հետաքրքիր հարց է առաջանում, թե սևամորթներն էլ են հայերից առաջացել, կամ նեղաշկները, ճապոնացիները, դեղնամորթները, եւ այլն։ Իհարկե չափազանցություններ լինում են, բայց որ այդ ամենում կա հետաքրքիր ռացիոնալ հատիկ, անժխտելի է, քանի որ լինելով շատ հին ժողովուրդ, այո, գիտականորեն արդեն ապացուցվում է, որ հենց հայկական լեռնաշխարից են եվրոպական երկրներ մեծ գաղթեր տեղ ունեցել, եւ շատ-շատ տեղերում կարելի է նույնիսկ հնագույն գտածոներ հայտնաբերել, որոնք հայկական հետքեր ունեն։ Այդպես էլ ասենք վերջերս, բոլորին վերջերս շումերագետ Արման Ռևազյանը բացահայտեց, որ Կրետոս կղզում 100 տարի առաջ գտնված փոքրիկ սկավառակը, որը մոտ 1500 տարվա պատմություն ունի, հայերեն է գրված, շումերերեն հայերեն է գրված, եւ դա պարզվում է մեհերնական գիր է, որտեղ ասում է, թե մենք Արամի աշխարհի մեր ժողովուրդը առաջինն է հայտնաբերել արևի հետ երկրագնդի անկյունը, եւ դրանով չափորիշներով բավականին մեծ առաջընթաց է ունեցել գիտական։ Լավ, դա մի կողմ թողնենք։ Ի վերջո փաստ է, որ մեր հայոց այբուբենը, որը նույնիսկ նախամաշտության պատմություն ունի, եւ դա ապացուցվում է այսօր, ահա որ հետաքրքիր խորհրդավորություն է պարունակում իր մեջ, գերբնական ինչ-որ բան կա, եւ դա էլ որոշակի փաստերով այսօր ապացուցում է։ Մենք մեր ճակատագրով ենք խորհրդավոր, եւ շատ բարդ։ Ահա այդ ճակատագրի մասին ես կուզենայի երկու խոսք ասել։ Գիտեք, ընդհանրապես այդ խորհրդավորությունը պարզվում է անհիմն չէ։ Մեր ողջ պատմության ընթացքում մենք անընդհատ պատերազմների մեջ ենք եղել, լինելով հին քաղաքակիրթ ազգ, այնուամենայնիվ մշտապես եղել են պատերազմներ մեր հողի վրա, եւ անընդհատ տանուլ տված պատերազմներ, այն փոքրիկ հաջողությունները, տեղական ճակատամարտերը, որոնք տեղի են ունեցել, եւ փոքրիկ հաջողություններ ենք ունեցել, դրանք շատ էլ մեծ ազդեցություն չեն թողել մեր պատմության վրա։ Գիտնականներն օրինակ հաշվարկել են, եւ բավականին տանջալից աշխատանք է դա, որ 3600 թվականից, մեր թվարկությունից առաջ, 3600 թվականից սկսած մինչև 2008 թիվը, մեր ժամանակաշրջանի, երկրագնդի վրա եղել է 15000 պատերազմ։ Դուք պատկերացնում եք 15000 պատերազմ, որոնցում զոհվել է 3 միլիարդ մարդ։ Ընդհանրապես մարդկության պատմությունը պատերազմների պատմություն է, եւ եթե այդ ժամանակամիջոցը մենք գիտնականներն, այսինքն վերելուցել, թե իսկ խաղաղությունն ինչքան է եղել, պարզվում է, որ խաղաղությունը եղել է ընդամենը 292 տարի։ Ցավալի է, բայց փաստ, որ այդ պատերազմների մի զգալի մասում մշտապես եղել են հայեր, անկախ այն բանից, դա այդ պատերազմը հայոց աշխարհում է եղել, թե ոչ, նույնիսկ եղել են դեպքեր, երբ երկու օտար պետություններ իրար հետ մարտնչելով, երկու թևում էլ եղել են հայկական զորաբանակներ։ Գիտեք, ամենամեծ ողբերգությունը, սակայն, մեզ համար դա պետք է համարել ըստիս 1071 թվականի օգոստոսի 18-ը, երբ Մանասկերտի ճակատամարտում քոչվոր թուրքը հաղթանակ տարավ բյուզանդական կայսրության նկատմամբ։ Հետաքրքիրն այն է, որ դրանից հետո, բյուզանդական կայսրության անկումից հետո, թուրքական լծիտակ ընկան Հայաստանի եւ Կարպատովկիայի շրջանները, այսինքն արևելյան կողմը բյուզանդական կայսրության,
եւ դա խիստ ճակատագրական եղավ հայ ժողովրդի համար եւ ոչ միայն հայ ժողովրդի, այլեւ քաղաքի ժողովրդների համար։ Եւ պատահական չէ, որ գերմանացի պատմաբան Հայնրիխ Հետցերը, ցիտում եմ, հետագայում գրեց, եւ թափառական թուրքը հաստատեց հին հռոմեական փառավորության վրա իր քոչվորի վրանը։ Այո, այդ ընթացքում, տարիների ընթացքում թուրք քոչվոր, անգրագետ, վայրի ազգը, վայրենի ազգը կարողացավ ասիմիլյացիա ենթարկել իր կողմից տիրապետված ժողովրդներին, խառնակել իր արյունը ազնիվ ազգերի հետ, արաբների, ասորիների, հայերի, հույների, այլոց հետ, ֆիզիկապես ճիշտ է, կարողացան մարդանման լինել եւ նույնիսկ հաշելի դիտվել, սակայն ցայսորել անցել է արդեն 1000 տարուց ավելի, ցայսորել թուրք ազգը այդպես էլ չունի ոչ մի միջազգային ճանաչում ունեցող արվեստագետ, ոչ մի երաժիշտ, ոչ մի նկարիչ, ոչ մի գիտնական, ոչ մի գրող։ Այդ ազգը դատապարտված է չբերության Աստծու կողմից, բայց Աստծու կողմից էլ կարծես եղել է առաջին հերթին մեր հայերիս պատիժը։ Ամենաողբերգական վիճակն իհարկե Համիդյան ջարդերն էին 1895-96 թվականներին, որտեղ կոտորվեցին շուրջ 300 000 հայ, 100 000-ը բռնի մահմեդականացվեց եւ մի այդքանը տարագրվեց տարբեր երկրներ։ Թեև այնուամենայնիվ մեզ սպասում էր ամենամեծ փորձությունը 1915 թվականի մեծ եղեռնը, որտեղ զոհ գնացին 1.5 միլիոն հայեր։ Անցել են տարիներ, 100 տարուց ավելի է։ Խոսելով եղեռնի մասին, ես, հարգելի բարեկամներ, կցանկանայի իմ անձնական կարծիքն ասել, եւ իդեպ այդ կարծիք ունենալուց ես միայնակ չեմ, մենակ չեմ։ Մենք շատ չենք նվնվում, սկի վերածում ամեն ինչ։ Այո, եղել է, այլո, խիստ ցավալի է, այո, մենք վրեժ ունենք այդ քոչվոր ցեղի դեմ, մենք հատուցում ենք պահանջում, բայց ինչքան կարելի նվնվալ ու մեռելոցների վերածել մեր օրերը։ Այնինչ եղեռնը պետք է մեզ համար առաջին հերթին դաս լինի, մենք կարողանանք իսկական պահանջատեր լինել, հզորանալով, արտասվելով, նվնվալով, մեզ ոչ մեկը չի հատուցելու։ Հատուցումն էլ ճիշտ ասած ոմանք կապում են, թե հայկական հողերը ետ են տալու։ Ես լինելով մշեցու թոր, պարզապես ուզում եմ ասել, Աստված մի արարսի հանկարծ Թուրքիան որոշի, որ Անատոլիան տալիս է մեզ 20 միլիոն քուրդ բնակչությամբ։ Դուք պատկերացնում եք այն ժամանակ Հայաստանի վիճակը։ Այլ հարց է, որ այդ հատուցումը տարիների ընթացքում եւ բարոյական եւ նյութական լինի, բայց մեզ հետ հաշվի կնստեն ոչ թե այն ժամանակ, որ ամբողջ երկրագունդը թեկուս ճանաչի հայոց եղեռնը, այլ այն ժամանակ, երբ որ մենք կլինենք միակամբ, կլինենք հզոր, կկարողանանք մեր երկիրը ազատագրել թալանչիներից առաջին հերթին, կոռուպցիոներներից, կարողանանք հաստատել մեր երկու սոցիալական արդարություն, կարողանանք հայի, ինչպես ժողովուրդն ասում, յետի խելքը շատ յետ չգցել, օգտագործել այսօր, որպեսզի պատմական այն բարեբախտությունը, որ բերել է մեզ ազգային պետականություն ունենալու, ազատ անկախ երկիր ունենալու, չկորցնենք այդ շանսը, կարողանանք միահմուր կերպով լուծել մեր տնտեսական եւ պաշտպանական խնդիրները։ Այլապես ողբալով միայն ցավակցողներ կլինեն, բայց մեզ հետ հաշվի նստողներ չլինի։ Վերջին տվյալներով, հարգելի բարեկամներ, պարզվում է, երկրագնդի վրա ապրում են 10,297,770 հայ։ Փոքր թիվ չէ, իհարկե շատ փոքր է այն մարդկանց թիվը, ովքեր ապրում են Հայաստանում։ Պարզվում է, որ 8,140,500 հայեր ապրում են դրսում, մեծ մասամբ Ամերիկայի Միասնական Նահանգներում, Ռուսաստանում եւ այլուր։ Մենք կարող ենք ի վերջո այդ 10 միլիոնով կարողանալ մեր ներուժը ներդնել փոքրիկ Հայաստանը ծաղկաստան դարձնելու համար։ Կարող ենք, կարող ենք, բայց մեր մեջի վատը, մեր մեջի փնտին, մեր մեջի կաշառակերը, մեր մեջի քաշնազարը դա թույլ չի տալիս։ Եղեռնի դասը պետք է առաջին հերթին լինի այն, որ մենք կարողանանք հաղթահարենք դա։ Մենք պետք է լինենք պահանջատեր, չպետք է մոռանալ, պետք է միշտ էլ ասենք, այո, հիշում ենք եւ պահանջում, բայց այդ հիշելու եւ պահանջելու իրապես
հիմնովին պահանջելու համար իրավունք է պետք, իսկ իրավունքը ծնում է հզորությունը։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։